Վարորդական չունեմ ոչ մի բան չունեմ անզատո փաստ ունեք չունեմ եւս բնի փաստ ունեմ սարայի դի կանոն քարը որտով մուքդ քես բայ բարոն ոստիկանից թթվածին շնչելու համար դուք չեք կարա դու գանեք ձեր հուզով այդ ձեր օրենքները վաղը համա չելու եք իմ երեսի նայեք մնացած բոլոր երեսին նայեք չի կարելի այրոպորտի 10000-ները հանել եք տնաշեններ վերել եք մարկս կողմը դուիս համացան չփորձես տա ես ձեզ չեմ տալ ես ձեր անձը չեմ վիրավորում Արդեն եւս հարգում եմ նաեւ ձեր համազգեստ պարոն Մայոր։ Պատահել եք իրավախախտում։ Իրավախախտում չի դիմակը մոռանալը, դա իրավախախտում չի։ Իրավախախտում չի պարոն ոստիկան։ Վարչական իրավախախտումներ։ Պարոն ոստիկան, որովհետեւ ես մոռացել եմ, եթե պարտաճանաչ կրում եմ դիմակը, մոռանում եմ, այսի արդեն դուք ոնց որ հագցնեք ժողովուրդը։ Հագիս, մի ոքեվորի, Հագիս։ Ձեզ խնդրում ենք ներկայացրեք ձեր անձը հաստատ։ Եկեք ներկայացնենք։ Պատան նկարիս։ Ձեզ մի հատ էսից ընկենեք վախտ վախենանք, հա? Ձեզ ոչ մի վախտ վախենանք, ընկենեք ի՞նչ։ Ձեզ ոչ մի վախտ վախենանք։ Բա վախացնում եք, էլի բա ի՞նչ եք անում։ Վախեցած ենք, էլի կերակ կանք դերս։ Լավ, հանգիստ մի ոգեվոր։ Ինչ շատ ենք ապրում, այս 10000 դոլար։ Ո՞նց է ոգեվորտում, ի՞նչ պիտի անեք, է։ Ո՞նց է 20000, է, գոր օրեն։ Հələ մի հատ տեսեք ստորագրել եմ, մուտքել եմ, մի հատ 20000։ Կարող ես չստորագրել ձեր իրավունքն հարգելի քաղաքացի։ Ներկայացեք ձեր անձ աստիճանը։ Հա։ Վարորդական իրավունք կլինի։ Կլինի։ Ընտրեն։ Դիմակ ուղակի մոռացել եմ մեքենայի մեջ։ Էսի սենց ճիշտ չի, որ հիմա դուք անում եք։ Գրես մոռացել եմ դիմակը։ Ես ոչ մի բան չեմ գրել, ես գրելու եմ սեր չունեմ։ Դուք կգրեք, դուք կստորագրեք, դուք եք կջնջեք։ Տեղին չի ասում։ Տեղին է, պարոն ոստիկան։ Մարդուն չեմ բռնում, պրոստը տակ հագցնում, էսի հագցնել, էսի տուգանը չի։ Եթե մարդ պարտաճանաչ կրում է դիմակը, հարգազան ոստիկաններ, ես ձեր անձի դեմ ոչ մի բան չունեմ։ Ես չեմ տեսել։ Ուղղակի պահիտակ մոռանալ, հա։ Լսի, հարգելի ես չեմ տեսել, որ դուք պարտաճանաչ կրում եք։ Ես չեմ։ Պարոն ոստիկան։ Ասում եմ, ես չեմ տեսել։ Հա, դուք չեք տեսել, բայց ես կրում եմ։ Ես էլ ձեզ չեմ տեսել, որ պարտաճանաչ կրեք, նոր եմ տենում։ Կարող է դուք ստեից դուրս գաք, ինչ չկրեք։ Կարող։ Ու լիքը ոստիկաններ տենց են։ Պարտաճանաչ կրում ենք, հավատում։ Դե մի հավատացեք, հիմա ես փաստ եմ արձանում։ Всё. Ավտոպոսեսը ուղակի վաղը միսօր ամաչելու եք, որ ժողովրդին էս չեղած վաղ բերել եք այս ընց օրի եք։ Ես ասում եմ, ազնվորեն եմ ասում։ Որտեղ հաշվառում ունեք։ Գրված ասա։ Չկա, չկա հաշվառում չեմ, ոչ մի տեղ։ Հա, հեսա, բանձը հաստատող փաստաթուղթ է, ինչ կա ներկայացրեք գրեք։ Ես ոչ մի բան չեմ ասել։ Ապա կորոնավիրուս կա, որ մեղավոր են այս ցավտանը մեր Նանյան։ Պրոստը գիտես ոնց ախպերես, ես որ պարտաճանաչ դնում եմ, իջել եմ այսքան տեղի իջա մոռացապ է, պայտակ։ Ես էլ սպասեք էլի այդ ամբերը ասեցի, մարտավարի ասեցի, կարողա չասեցի։ Դու ի սկզբանե դեմից ագրեսիվ ես ասքով գորալով։ Բայց դու ոչ ոք չես քանի օկուպ կայ մենա ես եկ ոչ մի բան։ Ապա
կարմես բա։ Հա։ Բոլորդը նկարեք, որ իմանա բոլորը ինչի է համակարգած։ Բայց ես էլ մի բան եմ ասեմ, չմտածեք վախմը, ֆիքս եք, հարգում եմ ձեզ, ձեր ամազ գեստեր։ Հիմա կրեք շնչադիմակ։ Շնչադիմակը ես դու գանվել եմ, կարամ էլ չկրեմ, որը մի անգամ իրավունք չկանեք։ Ոչ, օրը ինչքան չկրեք, ինչքան դու գանվել եք։ Չեք կարա, տես բան է, շնչադիմակ ես հիմա կրեմ։ Գնում եմ ինձ օրենքի համապատասխան ներկայացեք, դու չեք կարա օրվա մեջ 3 անգամ ինձ հենց հիմա շնչադիմակ կրեք։ Չեմ Եղասել, ամենք միասին եթում եմ ոսկանց։ Ես մեքենայի մեջ եմ, ինչ չեք կարա, հենց հիմա պարտադրեք, որ շնչադիմակ։ Ասում եմ շնչադիմակ կրեք։ Ես որ դուրս կգամ կկրեմ։ Պարտպես ինձ պարտածնում, մեռնեմ քեզ։ Քեզ պետք է, հա։ Պարտպես ինձ պետք է։ Ինձ պետք չի, փլոսը անգե։ Ինչքան։ Ի ասել, մեռնեմ սրտի կարա։ Մեքում եք ու գործը։ Ավեն դեպս քաղաքը ես կսկսեմ։ Ասել։ Նայ։ Երեխեն այդ վիճակով կարտոշկի շատն է ճարավոր։ Դե կապ կարա որ մի հատ պապիրոս ցուկի, այս դարը ուրի խան։ Ախպերը Աբրանքը դրա ծավի։ Շարի։ Ուղինիս մշացավսը դինո ագրելուց։ Այո, իհարկե, միանը շարի։ Մշացավսը բարո։ Հրաժարվում եմ։ Ես ոչ մի բաժո գրեք հրաժարվում։ Նշի որ հրաժարվում ա դու ստորագրել։ Ուղինիս մշացավս որ դիմա դի։ Երեխուն բռնավ ասում է կարի, ախպեր։ Նկարել է։ Լավ է սորը նկարել։ Բրոստը տղեր ջան, դե ձևը տարած դիմակի։ Դիմակը անկեղծորեն ես միշտ կրել եմ, անկեղծորեն։ Դիմակը դիմակը ֆոտոստը էսի գիտեք ինչ արեցիք, նկարում ես, բա։ Դուք հացնում եք։ Նորմալ երևում ես, նորմալ։ Բերեսկո որ նորմալ երևում։ Անձին հացնում եք, տղեր, էսի հացնել եք։ Երևում այն։ Ներողություն արտահայտությանս համար, կարող եմ դիս կոպիտ եմ ապակ։ Բայց էսի, էսի վարչական քուշ չի, էսի դու դանդ, էսի հաջողություն եք, մաղթում եմ արդեն։ Տեսին ձեզ, ձեզ բարի ծառայություն, բայց ծառայությունը ծես չեն իրականացնի։ Հարգալյալ ոսկի ասեք ոնց են իրականացնում։ Ես ինքս կարծիք իրավունք ունեմ արդեն։ Շատ խոսալը քո շահերի չի բխում, արգելի։ Ինչպես։ Շատ խոսալը քո շահերի չի բխում։ Էս էս վերաբերմունքը քաղաքացու նկատմամբ ձեր շահերի ձեզ։ Բաղը միշտ ամաչելի է։ Ընտրում ենք հավանել այս տեսանյութը եւ բաժանորդագրվել ալիքին։ Բենզինը թանկացավ, հաջորդը սեղմված գազն է։ Բենզինը թանկացել է, արդեն մի քանի օր է բենզինի գները 20-ից 30 դրամով բարձրացել են։ Ռեգուլյար տեսակի բենզինը բենզալցակայաններում վաճառվում է 300 դրամով, իսկ պրեմիում տեսակի բենզինի 1 լիտրը 300 դրամից թանկացել է դառնալով 320 դրամ։ Մինչդեռ վերջին ամիսների ընթացքում նավթամթերքներն այնքան են էժանացել, որ ռեգուլյար տեսակի բենզինի 1 լիտրը վաճառվում է 250-ից 280 դրամով։ Բենզինի գնանկման պատճառը նավթի համաշխարհային գների նվազումն էր, դեռ խաղաց նաև կորոնավիրուսը։ Վերջին օրերին, սակայն, դիզվարիլիքի շուկայում պատկերը փոխվել է։ Այժմ նավթի համաշխարհային գներն աճում են, ինչի արդյունքում բարձրանում է նաև բենզինի արժեքը։ Աշխարհը տոտալ լոկդաունից վերադառնում է, ավելացել է բենզինի պահանջարկը։ Ավտոգազ ասոցիացիայի նախագահ Մկրտիչ Տիգրանյանի համոզմամբ չի բացառվում, որ առաջիկայում բենզինի գինն էլի կբարձրանա։ Ամբողջ աշխարհում սպառումը նվազել էր, լճացում էր առաջացել, բնականաբար գինն իջել էր, էժանացել էր, ցածր գնով առան և վաճառեցին։ Այսօր արդեն սկսել են աշխատել, և այս շուկան էլ միաժամանակ կարգավորվում է։ Բենզինի թանկացումը ավտովարորդների համար միակ վատ լուրը չէ, շուտով բենզինի ճակատագրին նաև ավտոգազը կարժանանա։ Հուլիսի կեսից սեղմված գազի համար վարորդները ստիպված կլինեն թանկ վճարել։ Սեղմված գազի գինը ևս կբարձրանա։ Ներկայումս սեղմված գազի 1 կիլոգրամի արժեքը 290-ից 300 դրամ է։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշել է, որ հուլիսի 16-ից գազը որոշ սպառողների համար կթանկանա, ինչի հետևանքով նաև սեղմված գազի գինը կփոփոխվի։ Մկրտիչ Տիգրանյանը ընդգծում է, որ դեռ պարզ չէ, թե ինչքան կբարձրանա սեղմված գազի արժեքը, առայժմ հաշվարկներ են կատարվում։ Իր կանխատեսմամբ հաջորդ ամսվանից սեղմված գազի գինը հնարավոր է բարձրանա մոտ 5-10%-ով։ Դա կախված է նրանից, թե գազալցակայանը որտեղ է գտնվում։ Դա նաև կախված է գազի սպառման ծավալներից,
Օրինակ, տարբեր մարզերում գազի սպառման ծավալները տարբեր են։ Ինչքան գազալցակայանը մեծ քանակի գազ է սպառում, իր մոտ հնարավոր է գինը ցածր լինի։ Երբ սպառման ծավալները ցածր են, գինը համեմատաբար ցածր է լինում։ Առաջին օրերին գինը կարող է մի քիչ բարձր լինել, բայց հետո շուկան կկարգավորվի։ Գինը ցանկություն չէ, որ գազալցակայաններն ուզենան շատ բարձրացնեն։ Շուկան է կարգավորում գնագոյացումը, իսկ գազալցակայանների շուկայում լուրջ մրցակցություն կա։ Գինը բնականաբար բարձրանալու է, բայց առայժմ հստակ չէ, թե ինչքան, մատնանշեց նա։ Ավտոգազ ասոցիացիայի նախագահն ընդգծում է, որ սահմանափակումների հետևանքով տուժել են նաև գազալցակայանները, նրանց աշխատանքի շահութաբերությունը կախված է տնտեսական ակտիվությունից։ Իսկ առանց այն սոցիալական վատվիճակում հայտնված քաղաքացիների, մասնավորապես վարորդների գրպանին նաև սեղմված գազի գնի բարձրացումն է արվածելու։ Խնդրում ենք հավանել այս տեսանյութը և բաժանորդագրվել ալիքին։